Այս վերջում հրապարակվեցին սարսափելի պարզապես տեսանյութեր, որ Ադրբեջանի զինված ուժերի անդամները, զինվորականները, ինչպես են գլխատում հայ քաղաքացիական անձանց, տարեց մարդ, երիտասարդ, և այդ տեսանյութերում պատկերված այն բացառիկ ցինիզմը և այդ դաժանության աստիճանը, ընդ որում ակնհայտ է, որ Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողները ակնհայտ զգում են իրենց անպատժելիությունը, իրենք զգում են, որ իրենք անպատիժ են մնալու և դա հակառակը դա խրախուսվելու և միայն իրենց երկրի ղեկավարության ու հասարակության կողմից։ Դրանք դա է պատճառը, որ նրանք բաց դեպքերով են գլխավորապես այդ տեսանյութերում, և այդ տեսանյութերի հրապարակումն ու նկարահանումը իրականացվում է նպատակային, հատուկ, տարածվում է հետագայում հատուկ մեր սոցիալական ցանցերում հայ հասարակությանը գլխավոր